Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը նախորդին ընդունել էր Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին և փոխանցել հայ հասարակության դժգոհությունը բարեկամ երկրի նախագահի Բաքվում արած հայտարարության առնչությամբ։ Ալիևի հետ հանդիպմանը Զուրաբիշվիլին մասնավորապես ասել էր. «Մենք գիտենք, ինչ է նշանակում օկուպացիան երկրի համար»։ Մենք միանման խնդիրների միջով ենք անցել, վերականգնել ենք անկախությունը և միևնույն ողբերգությունը տեսել վերջին տարիներին։ Այսօր մենք գիտենք, ինչ է նշանակում օկուպացիան երկրի համար, երբ քո տարածքային ամբողջականությունը դեռևս վերականգնված չէ։ Օկուպացիոն գծերը բաց վերքեր են մեզ համար, որոնք իրենց հերթին խոչընդոտում են մեր զարգացմանը։ Բոլոր միջազգային կառույցները և նույնիսկ հղում պիտի անեմ Եվրոպական միությանը, Եվրոպական միությունը ևս հստակ տարանջատում է դնում Արցախյան խնդրի, Ղարաբաղյան կոնֆլիկտի և մնացած կոնֆլիկտների միջև։ Ես կարծում եմ, որ ընդհանրացնող ձևակերպումները տարբեր կոնֆլիկտների համար վնասում են գործին։ Սամցխե Ջավախքի մեդիավելուծական կենտրոնի տնորեն Էդուարդ Այվազյանի դիտարկմամբ Զուրաբիշվիլին այդ հայտարարությունը հավանաբար արել է ախալքալակում վերաբացված Միքայել Ավաքյանի կիսանդրու շուրջ Ադրբեջանի դժգոհությունը մեղմելու համար։ Նախկինում Վրաստանի ոչ մի նախագահ կամ բարձրաստիճան պաշտոնյա ընդհանուր ձևակերպմամբ չի օգտագործել օկուպացիա բառը, որը վերաբերվեր նաև Արցախի հակամարտությանը։ Այս առումով Զուրաբիշվիլի հայտարարությունը կարելի ասել, որ շատ ցավալի դիտվեց հայ վարացական հարաբերությունների համար և Վրաստանի հայ հասարակության համար։ Դատելով Զուրաբիշվիլի Արարատ Միրզոյանին ուղված արձագանքից, Բաքվում հնչեցված հայտարարության պատճառը մեկը չէ։ Ինչպես տեղյակ եք, Վրաստանի երկու հատվածները բռնագրաված են։ Խոսելով իմ երկրի շահերի մասին, Վրաստանի ինքնիշխանության և տարածքային ամբողջականության ոչ միայն բանավոր, այլ գործնականում ճանաչումը մեր միակ առանցքային շահն է։ Ցավալի է, որ Լեռնային Ղարաբաղի պատվիրակություններն այցելում են Աբխազիա և Հարավային Օսիա, և երկու այս հակամարտությունները քննարկում որպես նույն տեսակի։ Վրաց գործընկերոջ հետ Երևանյան ասուլիսի ժամանակ նախագահ Արմեն Սարգսյանն ընդգծել է, որ հիմնահարցերը և հակամարտությունները նույնական չեն։ Հետևաբար, նույնական չեն նաև դրանց կարգավորման հիմքերը։ Իմ անձնական համոզմամբ լուծումները պետք է փնտրել բացառապես խաղաղ ճանապարհով միջազգային իրավունքի և նորմերի, իսկ Արցախի դեպքում ինքնորոշման իրավունքի հարգանքի հիման վրա։ Սամցխե Ջավախքի մեդիավելուծական կենտրոնի տնորեն Էդուարդ Այվազյանը հիշեցնում է. Եթե Միացյալ Նահանգներն, Աբխազիան և Հարավային Օսիան ճանաչել են որպես օկուպացված տարածքներ, ապա Արցախի հարցում միջազգային հանրությունը չի օգտագործում օկուպացիա ձևակերպումը։